Այսօր մենք ուզում ենք պատրաստենք շատ արագ պատրաստվող տորտ։ Այդ տորտը պահանջում է 1 բաժակ ու 1/4 ջուր։ Ահա, ջուրը լցրեցին։ 3 հատ ձու։ Մեկ երրորդ vegetable oil, այսինքն հայերեն ոչ էր, արևածաղկի ձետ, յուղ, արևածաղկի ու այլիշ, ես էտ խարում են կիրար, և իրա պատրաստած միքսը։ Եվ միքսերով սկսում ենք խառնել, խառնում ենք մինչև որ դառնա միասեր զանգված, շատ շատ համովալի, հիմա մեր պատրաստած զանգվածը դնում ենք թավայի մեջ, այսպես, տեսնում ենք շերեփով, և տնում ենք ջերուցը, 350 աստիճանի վրա։ Պատրաստվեց մեր քեյքը, մեր տորտը շատ համեղ է, բարի ախորժակ։